կարծիքով արցախցիներին տրամադրվող 50,000 դրամ աջակցությունը պետք է վերականգնվի։ Մեկն ուզում եմ ինձ տա 50,000 դրամ։ Ինձ ինչ պետք է։ Կվերականգնվի, չի վերականգնվի, ինձ ինչ։ Ինձանով է, այսօր կամ եկուշ չկամ, իմ կարծիքնով է հարցնում։ Էդի քիչ հələ 100,000 պիտի տան։ Էդի շատ քիչ է։ Մեղք են ժողովուրդը։ Այո, քիչ էլ է 50-ը։ Շատ պիտի վերականգնի։ Եթե վերականգնվի, շատ լավ կլինի, ես եմ արցախցի։ Իհարկե։ Իհարկե։ Անպայման։ Այդքան մեծ բան չի, մինչև եթե բյուջեից գումարներ փոխանցում է ժամանակին Արցախին, գումարած հիմա մենք էլ ահա գիների հարկերա բաները կամաց-կամաց գույքը հարկը բանը բարձրացնում է, գոնե գումարների մի 30-40% որ նպատակով ծածկվեց, այդքան էլ բան չի։ Ինչ եք կարծում, արցախցիներին տրվող 50,000 դրամ աջակցությունը պետք է վերականգնվի։ Ես արցախցիներին։ Դե իհարկե։ Ինձ թվում է, հա։ Իհարկե։ Անպայման։ Մեղք են, ոչ մի բան չունեն։ Մենք չենք կարող ապրենք, բա նրանք ինչով ապրեն։ Պետք է վերականգնվի, բայց կտա, որ չի տա։ Ես փլված տան մեջ եմ մնում, արդեն 7 տարի է։ Աղբերս էլ փլված տան պատճառով մահացավ, չեկավ Ռուսաստանից։ Չեմ անում, տունս ում են ուզում տան։ Իմ վիճակը շատ ծանր է, ինտերնետում էլ կա։ Հա, կարող են թող բոլորը տեսնեն, 7 տարի է։ Էս ինչքան բիզնեսմեններ կան, այդ հողերը իրա հոր հողերն է Փաշինյանը, որ ծախմա, գրել եմ ես տերերով են, հələ ասա մի հատ, իրա օրոք, որ ասեմ 30,000 հատ շենք են գցել Զեյթուն, Քանաքեռ, հեսա Սիլաչուտաներ ա քանդել, դե Ֆիրդուսն էլ ա իրանը ասում են, ցիրքի մոտի տները Գուրգեն Արսենյանի, հարցնում ենք, իմանում ենք։ Մեր հետևից հա ընկե։